Կառավարության նիստից հետո միայն առողջապահության նախարարն է մոտենում լրագրողներին։ Մշտապես եղել եմ հանրային կերպով, շատ թափանցիկ։ Արդյոք Անահիտ Ավանեսյանը կանչվել է հարցաքննության COVID չարաշահումների գործով։ Ես մի քանի անգամ նշել եմ, հարցաքննությունը ինտերվյու չէ, որ ես որոշեմ տամ, չտամ, երբ տամ։ Երբ որ կարիքը կառաջանա, քնիչները դրա անհրաժեշտությունը կտեսնեն, կհրավիրեն, ես էլ իհարկե կներկայանամ եւ կտամ ուրեմն բացատրություն։ Արսեն Թորոսյանին պատրաստում եք հրավիրել հարցաքննության ծառ։ Հունիսի 2-ին հակակոռուպցիոն կոմիտեի խորհրդարան եկած նախագահներ հավատացնում, որ COVID չարաշահումների գործը քննողները առողջապահության այդ օրերի նախարարին Արսեն Թորոսյանին էլ կհասնեն։ Թորոսյանին հարցաքննելու անհրաժեշտություն կա, ասում էր Խաչատրյանը։ Արսեն Թորոսյանին հարցաքննելու անհրաժեշտություն կա։ Դուք բողոք։ Անահիտ Ավանեսյանը, որ Արսեն Թորոսյանի տեղակալն է եղել ու նրան փոխարինել նախարարի պաշտոնում, հարցաքննության անհրաժեշտություն տեսնում է որպես գերատեսչության ղեկավար, հարցնում են լրագրողները։ Չէ, ես ուրեմն մշտապես եղել եմ հանրային կերպով, շատ թափանցիկ, թե ինչպես է իրականացվում քաղաքականությունը COVID-ի շրջանակներում, ինչի վրա է ծախսվում, պատասխանել եմ բազմաթիվ հարցեր, թե ազգային ժողովում, թե լրագրողների, եւ ինչ որ ունեմ ասելիք, ասում եմ հանրային կերպով։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ Ավանեսյանի ամենամոլերանտ քննադատներից մեկը նրան նախկին ղեկավարն է, այժմ ԿՊԱ-ական պատգամավոր Արսեն Թորոսյանը։ Լրագրողները հիշեցնում են խորհրդարանում բյուջետային վերջին քննարկումը, որի ընթացքում էլ Թորոսյանը առիթը բաց չթողեց դիտողություններ անելու նախարար Ավանեսյանին։ Ես բոլոր տեսակի քննադատություններին շատ լավ եմ վերաբերվում։ Այդ թվում եւ Արսեն Թորոսյանին։ Իհարկե, ինչու ոչ։ Ինչպեսին են ձեր հարաբերությունները, կարծես չի մարսում, որ դուք եք նշանակվել նախարար։ Կարծում եմ շատ լավն են գործընկերային։ Արսեն Թորոսյանը Ավանեսյանի աշխատանքում նոր բաց է գտել ու այդ մասին գրառում արել Facebook-յան պատին։ Ուզում է, որ ավտոմեքենաների դեղատուփերի պարունակությանը վերաբերող որոշումը վերանայի Ավանեսյանը։ 2022 թվականի հոկտեմբերի 20-ի ձեր N4938L հրամանով հաստատվել է տրանսպորտային միջոցների դեղարկղերում պարունակվող պարտադիր դեղերի եւ բժշկական պարագաների ցանկը։ Ուսումնասիրելով ցանկը, պարզ է դառնում, որ այնտեղ կան դեղեր, որոնք ունեն պահպանման հատուկ պայմաններ, ինչը մեքենայի մեջ ըստ էության հնարավոր չի ապահովել եւ հետեւաբար դեղերն արագ կփչանան։ Հաշվի առնելով վերոշարադրյալը, խնդրում եմ վերանայել ձեր N4938L հրամանը։ Դեղատուփերում միայն առաջին օգնության բժշկական պարագաներ պետք է լինեն, աշխարում է այդպես նշել է Թորոսյանը։ Ստացել են գրությունը, արդեն համապատասխան ստորաբաժանումը կդիտարկի, կտեսնենք որոնք են առաջարկները։ Մեկ այլ բան է արդեն հստակ որոշված. Հայաստանի Հանրապետության վարչապետը, նախագահը, ազգային ժողովի նախագահն ու նրանց ընտանիքի անդամները բուժվելու են քաղաքացիների հարկերի հաշվին։ Նրանք առանց հերթագրման ու անվճար օգտվելու են բժշկական նաև նորագույն ու թանկարժեք ծառայություններից։ Դա անվտանգային եւ շատ կարեւոր երաշխիք է։ Իսկ գուցե անվճար բուժման արտոնությունը առաջին հերթին պատերազմի մասնակիցներին, զինվորականներին տան։ Ավանեսյանն ասում է՝ տվել են ու բոլորին։ Զինծառայողներին անգամ արտասահման են բուժման ուղարկում։ Ու քանի որ տղաների հարցը լուծել են, հիմա հերթը պաշտոնյաներինն է։ Արփիսքեսյան, Արաքել Օհանյան, Անի Ղանդիլյան, Հայլուր